Հարց համար 14-ը Հայաստանի Հանրապետության կառավարության 2007 թվականի նոյեմբերի 29-ի համար 1403-ն որոշման մեջ փոփոխություններ կատարելու մասին հարցը։ Զեկուցող կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Արայիկ Հարությունյան։ Շնորհակալություն, ուրեմն սույն որոշմամբ առաջարկում է Հայաստանի Հանրապետության կառավարության 2007 թվականի նոյեմբերի 29-ի համար 1403-ն որոշման մեջ կատարել փոփոխություններ և ուրեմն ասպիրանտուրայում սովորողներին տրվող կրթաթոշակի չափը ավելացնել 35,000 դրամով, որը համապատասխանաբար կկազմի հայագիտական ուղղվածությամբ մասնագիտությունների համար 65,000 դրամ, բնագիտական և այլ մասնագիտությունների համար 60,000 դրամ, տնտեսագիտական և իրավաբանական մասնագիտությունների համար 55,000 դրամ, ինչպես նաև դոկտորանտների համար 65,000 դրամ, որոշումը ուրեմն նախատեսված է ուժի մեջ կմտնի սեպտեմբերի 1-ից, կառավարության 2017 թվականի փետրվարի 9-ի համար 65M որոշմամբ, որով հաստատվել է կառավարության ծրագիրը, իթիվս այլ խնդիրների նշվում է մի խնդիր մարդկային ներուժի զարգացման, այդ թվում կրթության քաջալերում, որակյալ կրթության ապահովում և այլն, և ըստ այդմ արդեն նախորդ տարի կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության նախաձեռնությամբ համապատասխան ֆինանսական միջոցներ են նախատեսվել 2020-2022 թվականի միջնաժամկետ ծախսային ծրագրում և այս փոփոխությունը կատարվել է։ Պարոն վարչապետ, ուզում եմ ասել, որ այս հարցը ոլորտում բարձրացվող հիմնական հարցերից է և սրանով ըստ էության խրախուսվում է հետազոտության ոլորտ երիտասարդների ներգրավումը, սա ավելի քան 2 անգամ ուրեմն կրթաթոշակի բարձրացում է։ Մենք չենք համարում, որ սա բարձր թիվ է, բայց սա շատ հստակ ազդակ է ոլորտի համար, որ այլ միջոցառումների հետ մեկտեղ կրթաթոշակի բարձրացումը նպաստում է հետ բուական կրթական ծրագրում ընդգրկվածությանը, երիտասարդ մասնագետների հետ ազատական գիտական գործունեության ապահովմանը, ինչպես նաև սոցիալական կարիքներից բխող կյանքի որակի բարելավմանը, խնդրում եմ հաստատել։ Պարոն Հարությունյան, ճիշտ են կարձանագրում, որ խոսքը կրթաթոշակների կրկնապատկման, նույնիսկ ավել, կրկնապատիկից ավել բարձրացնելու մասին է ասպիրանտուրայում։ Ես հիմա կասեմ ձեզ թվերը, պարոն վարչապետ, նույն հայագիտական ոլորտում այս պահին կրթաթոշակը կազմում է 30,000 դրամ, ուրեմն բնագիտական և այլ մասնագիտություններով կազմում է 25,000 դրամ, տնտեսագիտական և իրավաբանական մասնագիտություններով 20,000 դրամ, դոկտորանտուրայում 30,000 դրամ։ Մենք հիմա ստանում ենք համապատասխանաբար 65,000, 60,000, 55,000 և 65,000 դրամ կրթաթոշակ։ Մի հատ ուղղակի հստակեցնենք, վերաբերվում է միայն ասպիրանտուրայի։ Այո, ասպիրանտուրայի և դոկտորանտուրայի։ Շատ լավ։ Հարցեր խնդրեմ, չկան հարցերը, ստայդեմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։